մայրիկի Ալիս Գևորգյանի հետ։ Տիկին Գևորգյան, 18-ամյա տղա է կալանավորված, ով ունի անհամատեղելի հիվանդություններ կալանքի հետ, պահանջը այստեղ նրան ազատ արձակելն է։ Ինչ ակնկալիքով եք դուք եկել գլխավոր դատախազության շենքի մոտ։ Գիտեք, ես այս շենքի մոտ վերջին տարիներին եղել եմ մի քանի անգամ եւ ոչ մի ակնկալիք չեմ ունեցել, քանի այս շենքի կառավարող պուլտը, ինչպես ասում են, գտնվում է մեկ մարդու շենքին։ Այստեղ մենք հավաքվել ենք, այս պահին նաեւ ես եմ այստեղ, մեկ անգամ եւս հիշեցնելու, որ այս երկրում գործում է հանցավոր ռեժիմ։ Հանցավոր ռեժիմ, հանցագործ ռեժիմ, որի գործունեությունը աղետ է բոլորի համար, բայց հատկապես, ես ինչքան հասկանում եմ, 18-ից 20-25 տարեկան երիտասարդների համար։ Ինչով է պայմանավորված այս ուժի նման ատելությունը, այս հատկապես տարիքային այս շեմի խավի հանդեպ չեմ կարող բացատրել։ Միակ բացատրությունը, որ կարող եմ ունենալ, մեր հարևան ոչ բարեկամ երկրների գենետիկ ատելությունն է մեր ժողովրդի եւ նրա առողջ սերմի նկատմամբ։ Ես այստեղ եմ հատկապես խրախուսելու Դավիթի ընկերներին, որովհետեւ ես չեմ կարող իմ հիացմունքը չթաքցնել այս դասարանի, այս ընկերների հանդեպ։ Ես Դավիթին չեմ ճանաչում, Միքայելին երբեք չեմ տեսել, չեմ ճանաչում, բայց միայն այն փաստը, որ այս երիտասարդները Ծաղկազարդի օրը, պատարագի ժամանակ աղոթքի մեջ նրանց մոտեցել են հանցավոր մարդիկ, որը իբր պատարագի էր եկել, պատարագի եկած մարդը իր թիկնազորով մարդկանց տեռորի ենթարկելով առաջ չի գնում առջևում կանգնելու, իր կարևորությունը ընդգծելու համար, կանգնում է պատարագից մի հատ լաց լսում, գնում է։ Եկել էին սադրելու, այս երեխեքին եկել սադրել են, բոլոր տեսանյութերի մեջ ակնհայտ է, որ այս հաստավիզ թիկնապահը հարվածում է Դավիթին եւ Դավիթի ձեռքի հարվածները ոչ մի բան չեն նշանակում։ Ընդամենը աղոթքի մեջ գտնվող մարդու հանկարծակի եկած 18 տարեկան երիտասարդի շատ առողջ ռեակցիան է։ Ինչևէ, նույնիսկ եթե ինչ որ անընդունելի վարքագիծ դրսևորած լիներ Դավիթը, այս հասարակության ատելությունը, այս իշխանությանը հարողների ատելությունը այնքան անբնական է եւ անառողջ է։ Ես երեկ նայում էի տեսանյութի տակ, որտեղ Դավիթի ընկերները գնացել էին Դավիթի մայրիկին շնորհավորելու ապրիլի 7-ի առիթով։ Գրառումներն եմ ես կարդացել, ինչը հազվադեպ եմ անում, բայց կարդացի այս գրառումները, մեկնաբանությունները, այո, այս երեխաների հասցեին հնչեցրած, անդաստիրակ, անդաստիրակ, ես ուզում եմ հերթով բացել նայել եմ անդաստիրակ գրողների դեմքը, ճակատներին գրած է անդաստիրակ։ Ես շատ կուզեմ գա այդ օրը, որ Դավիթին, Միքայելին եւ նրա ընկերներին կանգնացնեն եւ այս մարդկանց շարեն, ասեն՝ մի հատ նայեք, ձեր դաստիարակության եւ այս երեխեքի դաստիարակության աստիճանը չափեք։ Ես ուզում եմ Դավիթի ընկերներին ասեմ, որ հիացած եմ։ Երեխեք ջան, դուք ամբոխի արձագանքներից հանկարծ չկոտրվեք։ Դուք իմացեք, որ այսօր ձեր ճակատագրական շատ կարևոր պահի, երբ որ բոլոր ձեր տարեկիցները պատրաստվում են վերջի զանգի, ինչ որ միջոցառումների, սարքած, ձևակերպած տեքստերի, դուք ձեր ընկերոջ համար եւ ոչ միայն Դավիթի եւ Միքայելի համար, ձեր ազատ օրվա համար, ձեր ազնիվ վարքը, ձեր սկզբունքային դիրքորոշումը պահելու համար այսօր կռիվ եք տալիս, պայքարում եք ոչ միայն հանցագործ ռեժիմի դեմ, այլև այդ ռեժիմին հարող տգետ ամբոխի դեմ։ Տիկին Գևորգյան, որպեսզի այլևս Դավիթները չզոհվեն, չնահատակվեն, այլևս Դավիթների ճակատագրի վրա, այսպես ասած, բիժ չթողնեն իշխանությունները, ինչ է պետք անել այս պահին։ Ազատվել, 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 բոլոր Դավիթներն են դատապարտված։ Սրանք փորձը ցույց է տալիս, այս տարիները ցույց են տալիս, որ այս մարդիկ 5000 երեխու արյուն խմելուց հետո 5000 Դավիթ եւ Դավիթներ եւ այլ անուններ եք տարել, կործանել, դուք չեք բավարարվել, չի հագեցրել, սրանք վամպիրի երևի ինչ որ բան ունեն, չեն հագենում, անընդհատ են, այս զոհերը անընդհատ են, ում ճանապարհին դուրս են գալիս, աղետ են, ճակատագրական աղետ են դառնում այդ երիտասարդների համար, հատկապես երիտասարդների համար, որովհետև հավանաբար երիտասարդներն են ամենաառողջ, ամենաազնիվ եւ առողջ արձագանքող խավը։ Իրենք վախենում են երիտասարդներից։ Երիտասարդների սիրտը շահելու համար ինչ կապիկություն ասես չեն անում, վարչաբենդ են անում, համերգ են կազմակերպում։ Պետք է երիտասարդությունը համատարած բոյկոտի։ Ովքեր որ դեմ են այս անարդարություններին, ովքեր այս ամեն ինչի մեջ տեսնում են անարդարություն, պետք է համատարած բոյկոտի բոլոր այդ կեղծ միջոցառումները, որոնք բոլորիս միջոցների հաշվին կազմակերպում են իրանց չեղած վարկանիշը, հատկապես երիտասարդների շրջանում բարձրացնելու համար։ Մի բանի վրա ուշադրություն չդարձրեցինք, որովհետև Փաշինյանը նախապես հայտարարել էր, որ ինքը գնալու է այն պատարագներին, որտեղ կաթողիկոսի անունը զեղչվելու է։ Ինքը հստակ գիտեր, որ Սուրբ Աննա կղզում վարչապետի եկեղեցու Սուրբ Աննա եկեղեցում չի զեղչվելու կաթողիկոսի անունը։ Այսինքն այստեղ հստակ է, որ նա հատուկ սադրելու համար։ Հա, բնականաբար, այդտեղ երկու կարծիք կա։ Երկու կարծիք կա, ինքը ուր գնում է, բոլոր եկեղեցիներում, որտեղ չկա պայմանավորվածություն, որ չի զեղչվելու կաթողիկոսի անունը, նա գնում է սադրելու։ Տեսա, որ եկեղեցու դեմ նա անզոր է, եկեղեցին շարունակում է իր հեղինակությունը շատ բարձր պահել, չնայած իրենց հալածանքներին, իրենց բամբասանքներին, որոնք հերթով բոլորը հերքվում են, եկեղեցին վերջին նաև սոցհարցումներով հասարակության մեջ ամենաբարձր հեղինակությունը վայելող կառույցն է։ Այս մարդը հասկացավ, որ եկեղեցու դեմ ինքը ոչինչ է։ Ոչինչ։ Այս մարդը կարա քաղաքական ուժերի դեմ, քաղաքական գործիչների դեմ ինչ որ սադրանքներ կազմակերպի, տանի ոչ մի բանի համար նստացնի, իրեն է պաշտպանեն են ուժերը, որոնք իրեն բերել են այս երկիրը կործանելու համար, բայց եկեղեցու դեմ այս մարդը անզոր է։ Անզորությունից դիմում է ուղղակի չար մարդու հուսահատ վարքի դրսևորում։ Միայն սա։ Տիկին Գևորգյան, քանի որ առիթ է ընձեռվել, նաև թեմայից դուրս մեկ հարց ունեմ կապված 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի զեկույցի հետ։ Օրերս Անդրանիկ Քոչարյանը հայտարարեց, որ ծնողները հնարավորություն չունեն դրան ծանոթանալու, դա գաղտնի փաստաթուղթ է։ Եթե օրինակ ծնողները իրավունք չունեն ծանոթանալու, դա ում համար է, իրենց համար, օրինակ ծնողներին հետաքրքիր է, ում համար, ինչի համար իրենց որդիները նահատակվեցին։ Գիտեք, երբ որ այս զեկույցը հայտարարվեց, որ նման հանձնաժողով է ստեղծվում, նման զեկույց պիտի պատրաստվի, ես շատ քամահրանքով եմ վերաբերվել, այսինքն իրենք իրենց մասին զեկույց են պատրաստելու, ով է զբաղվում այդ զեկույցով, Անդրանիկ Քոչարյանի անձը մենակ բավական է հասկանալու համար, այսինքն ով իրենք իրենց, ուզում եմ ասել, իրենք իրենց հանցագործությունները պիտի բացահայտեին, բայց այնուամենայնիվ, եթե զեկույցը պատրաստվել է, նույնիսկ հետաքրքիր է կեղծիքի աստիճանը, նույնիսկ հետաքրքիր է թե ինչ են արել, ինչ են սարքել, դա էլ է հետաքրքիր։ Ինձ անձնապես, որ ասեմ, շատ-շատ ուզում եմ այդ զեկույցը կարդամ, չէ, ես սրանց իշխանության օրոք ինձ պատրաստած որևէ փաստաթուղթ ինձ վստահություն չի ներշնչում, բայց եթե կան ծնողներ, որոնք ուզում են, պարտավոր են այդ ծնողներին ներկայացնել այդ զեկույցը, որովհետև անմիջականորեն վերաբերվում է իրենց երեխաներին, մեր երեխաներին է վերաբերում այդ զեկույցը։ Սա, իսկ թե զեկույցը ինչա բացահայտելու, ես կարծում եմ, որ ամեն ինչ բացահայտվելու է միայն իշխանափոխությունից հետո, այս իշխանության օրոք ոչինչ էլ չի բացահայտվելու։ Շնորհակալություն։ Գլխավոր դատախազության շենքի մոտ բողոքի ակցիան շարունակվում է, պահանջը մեկն է՝ ազատ արձակել 18-ամյա Դավիթ Մինասյանին, ով 2 ամսով կալանավորվել է։ Նա ունի կալանքի հետ անհամատեղելի հիվանդություններ։ Այս պահին Դավիթ Մինասյանը գտնվում է Նայիրի բժշկական կենտրոնում։ Նրա կալանքի որոշումը կայացրել է դատավոր Մնացական